Հայաստանի լիզինգային շուկայի բացարձակ առաջատար Ակվա Լիզինգը մասնագիտացված էքսպոին ներկայացնում է ոլորտի լավագույն առաջարկները։ Լիզինգ էքսպոյի 2023-ը ևս մեկ լավ հնարավորություն է բիզնես ոլորտի ներկայացուցիչների համար հանդիպելու, մտքերով և գաղափարներով փոխանակվելու համար։ Լիզինգ էքսպոն մեկ հարկի տակ է համախմբել կազմակերպությունների, որոնք ներկայացնում են նորարարական լուծումներ և ժամանակակից տեխնիկա, գյուղատնտեսական սարքավորումներից մինչև արևային պանելներ, տրանսպորտային միջոցներ ու շինտեխնիկա։ Ներկայացված ընկերությունների մեծամասնությունը Հայաստանում առաջին լիզինգային կազմակերպության Ակբա Լիզինգի երկար տարիների գործընկերներն են։ Մեր գործընկերները գրեթե բոլորը մեկ անգամ մեր հետ գործընկերային հարաբերություն կնքելուց հետո դառնում են մեր մշտական գործընկերները։ Եվ արդեն մենք 20 տարուց ավել է շուկայում ենք և ունենք հաճախորդներ, ովքեր արդեն 20 տարի մեր հետ համատեղ առաջ են շարժվում։ Ակբա Լիզինգը արդեն 20 տարի տնտեսության իրական հատվածում լայնածավալ ներդրումներ է իրականացնում և տարեց տարի գրանցում ռեկորդային աճ։ Վերջին 4 տարում Ակբա Լիզինգի պորտֆելը քառապատվել է և ներկա պահին կազմում է 70 միլիարդ դրամ։ 2023 թվականի լիզինգի պորտֆելը կնքված պայմանագրերով կազմի ավելի քան 100 միլիարդ դրամ։ Կուզեմ նշեմ նաև, որ 2022 թվականի արդյունքում Հայաստանի Հանրապետության լիզինգային պորտֆելը կազմել է մոտ 100 միլիարդ դրամ։ Ակբա Լիզինգը ակտիվորեն մասնակցում է նաև պետության կողմից սուբսիդավորվող ծրագրերին, նպաստում երկրի տնտեսության բոլոր ոլորտների զարգացմանը, սահմանամերձ գոտիներում գտնվող փոքր տնտեսություններից մինչև տնտեսության շարժիչ ուշ համարվող ԹՄԾ-ներ։ Ակբա Լիզինգը մշտապես բիզնեսին է ներկայացնում ոլորտի եզակի լուծումները։ Էքսպոյի ընթացքում լիզինգի աշխատակիցները այցելուներին մանրամասն խորհրդատվություն են տրամադրում, առաջարկելով լավագույն տարբերակը բիզնեսը զարգացնելու համար։